Ալիքջան պայախուժակ տալուս։ Մեր պատրաստում է Փալուս մամա ջան։ Չի, հələ չեմ պատրաստում։ Փալուս մամա ջան, այսօր ամսի քանի՞սն է մամա ջան, 30-ը։ 30-ը, 30-ը։ 30-ը, օր երկուշաբթի։ Հա։ Եվ պատրաստում ենք մամայիս։ Որը աչքն է, մամա ջան։ Աջը։ Այդ աչքը։ Հա։ Բայց այն ձախն էլ մի էլ իրա։ Հա, էն էլ կա, հիմա մեզ բժիշկները կասեն, մի շաբաթից էլի անենք, թե մի ամսից։ Դու իրանք ասեն, մամա ջան։ Տենց ես էլի մնացել մինչև հիմա։ Այդպես բաներ, մամայիս չայ ա խմե, հացակիր է, ասել են շատ բան չանես։ Չէ, այդ բան չեմ անում։ Պետք է գնանք։ Այսօր օրն է։ Մի հատ եղանակը ստուգենք։ Դավսաշենյան եղանակը։ Ոնց է։ Մի ժամանակ առաջ քանդում էին, ծակում էին, դղկոց, շղկոցեր, հիմա է շինություն է։ Թող լինի։ Անձրևային է, շատ անձրև գալի։ Դրա համար էլ օդը շատ մաքուր է։ Մի ծառի վրա ձուն կա, այն հեռու։ Այսօր Վարդ ջան, մի լավ տեղ ենք գալու։ Տանք մի հատ լավ հետաքրքիր տեղ։ Տանք հետաքրքիր տղերքին, տենանք ինչ են անում։ Եթանք իրար հետ կերևա։ Գրանցվեք, շնորհակալություն գրանցվելու համար։ Անկեղծ շատ շնորհակալ եմ, ովքեր որ գրանցվում են, ովքեր որ դեռ գրանցվելու են, էլի շնորհակալ կլինենք, որ իրար չկորցնենք էլի։ Մեր մոր մառանը։ Մառանը։ Քաղցրավենիքների մառանը։ Հա։ Դենամիշ։ Սուրճ է, սուրճ է։ Մերը մառանից հանել է քաղցրավենիքները։ Էս իմ կիսատն է։ Մամա, մի կիսատով մի հինգ անգամ կոֆե ա խմում։ Հա, բան եմ անում։ Ես չեմ սիրում կոնֆետ շատ, դրա համար այդ կիսատը միշտ պահ։ Նայ, քանի ինչքան ժամանակ ա ստեղ եմ, Լիլոն գալիս ա կոֆե խմում եմ, չէ՞ զաթե կոֆե չեմ կարող մենակս խմել։ Հա, բայց Կոֆեն տերել ենք, մամայիս հետ։ Եկե խմում, մամա ջան։ Խմենք, մեր կոֆեն արդեն խորապրծավ։ Ես շուտ եմ խմում, Ազիզ ջան։ Դե բա։ Ահա, մեր մոր կոֆը։ Եռնեմ ենք Մամա ջան։ Արևի, Եթա լուսա մեր մորը։ Աչքի լուսը վերականգնենք։ Գլխի։ Քո աչքի մասին էլ կասենք, էդ մենք ասում մոտ է որ ասում ա։ Էդ ա մասին էլ ասում։ ասում, եռնեմ իմ մռութին։ Իմ տեսողությունը լավ է, այդ ուսվենը։ Մա։ Այդ անգամ բանի։ Թանկ նվերը, էս իմ տղի բանն ա, իմ նվերի օրն ա գալիս։ Ծնունդը։ Վա, իմ տղին։ Մայրության, գեղեցկության տոնն ա։ Գլխիդ, են սիրուն գլխիդ։ Մոտենա։ Ամսի 7-ին։ Բա, բա, բա։ Ու մեր Արտուշի ծնունդն ա այսօր։ Որ Արտուշի ծնունդը, Արտուշյան ծնունդը Ծնունդ շնորհավոր, եղբայր ջան։ Մամայի սոպարի տղեն ա։ Որ ողբորս տղեն ա, Ռուսաստան են մնում։ Բա։ Այսօր ամսի 30-ն ա։ Տարի պրծավ, բան չմնաց։ Այսօր Լիլոյի ծնունդն էլ ա։ Վայ, Դե, Ռուսաստան Դες Ռուսաստանից ենք պրծել։ Հա, Լիլոյի ծնունդն էլ շնորհավոր։ Գրիշո ջան, Մայրամիկ ջան, ձեր բալի ծնունդը շնորհավոր։ Շնորհավոր, Լիլու։ սիրուն աղջկա, Լիլու ջան։ Էլ ով ա։ Ում ծնունդը այսօր Հա։ շնորհավոր լինի։ Ահա։ Այո։ Բոլորին էլ թող շնորհավոր լինի, առողջ լինեն, ամենակարևորը։ Եվ այդտեղ բան է, Արտուշը 65 թիվն ա։ Հա? Ձեր- 65 թիվ։ Ձեր հորողբոր երեխեքի մեջ ամենափոքրն ա, թե էլի փոքր կա։ Տղեքի ամենափոքրը Արտուշն ա։ Դե հորողբերս էլ ամենափոքրը Լաչոպարն էր։ Իրանք եւախտ որ տուն չունեին, մեր իրար հետ էինք մնում, Արտուշը ծնվել ա, Արտուշն էլ, Աշխենն էլ ծնվել են մեր տունը, Անահիտը նոր մասիվ տուն առան, առաջի մասիվ, ընդ գնացին։ Ինքան Տոշնի Վարդանիս իմ պուճուրությունը տես փմփել, չաղ։ Այտենց էլ մնաց։ Հա, այտենց էլ մնաց։ Փմփելիկը։ Մեջների ամենասիրուն Արտուշն էր, բայց է չէ, է, ա։ Սիրուն նա, հələ տենց է։ Հա, հա։ Սիրուն տղա Արտուշ։ Բա։ Պապիկ Արտուշ էին արդեն։ Հա, պապիս անունն էր Արտուշ, իմ պապի, հորական պապուս անունը Արտուշ էր, տատուս անունն էլ Աշխեն էր։ Երկուսին էլ փոքր հոպարս ա վերցրել։ Բա։ Մեծը իմ պապան էր։ Բա։ Մենք ինչի չվերցրեցիր, հիմա պապաս կենդանի չի որ ասեմ։ Ինչի չվերցրեցիր։ Պետք է քեռիներից մեկի անունը Արտուշ էր։ Հա։ Պետք է հետի դրին խաչիկի վրա։ Ես այդ հան խաչիկին ասենք, ինչ բան է։ Խաչիկին, հա, խաչիկին ասեց, ինչի պետք է հետի քո իսկական իր ասազական անունն էր։ Ահա։ Անունը իր անունը։ Բա։ Մի կողմից կարելի ասել։ Հա։ Արտուշ քեռի։ Արտուշ քեռի, բանի։ Մեր անունները դրել է հորքուրս, այդ մահացած հորքուրս, հա, Կիմա, Իմա, Ջեմա, Հա։ Քաջիկ, Խաչիկ։ Կիմա, Էմա, Ջեմա։ Բանի։ Հա։ Կիմա, Էմա, Ջեմա, դե իրեքն էլ այտենց չի որ ամեն տեղ կհանդիպես, մի քիչ Էմա շատ երևի։ Հա։ Կիմա, հա։ Բա, Էդ էլ է տենց։ մամա ջան։ Ես իջնեմ եթա մի հատ տեղ կամ։ Լիդայնում ա, որ աղջի բանը, էն օրը մեր բանը, Լուսո, մեր Նելի, Ջեմայի ծնունդի օրը բերեց հորքուր, ես ճանաչում ես իրան, անմարդ, ասում եմ, դեմքը ծանոթ է, բայց չեմ ճանաչում։ Հա։ Չեմ տեղի։ Լիդայի Անուշ է։ Լուսո, հիշում ես իրան։ Դու Ազի Լիդային եմ հիշում։ չէ, Անուշին տեսել ենք, չէ՞։ Անուշը մի հար նենց էր չաղացել, ասում է հորքուր գալիս է, ճանաչում է արդեն, ասում է մենք բարեկամ ենք, բան, այն անգամ ասում է մի հատ բան-բաներ կա, այդ բաներ վերցրել, եկել է, մենք բարեկամ ենք, բանը, իմա տոտանի վախտը սենց, վերջ։ Լիդա տոտան մեր հարևանն էր, Անուշը իր աղջիկը, Անուշ, Հա, Անուշ, Վարդանուշը գյուղն է, Վարդանուշ, Գևոն, Արմեն։ Գևորգը, Արմենը, 4 երեխա ուներ։ Հա, Լիդան ասի մահացել է, ասում է, հա, շուտա մահացել է։ Մամա, այս որ տանում էին ապելյացիաների, անընդհատ մենք պուճուր ենք, այդ մենք Լիդա տանց հայաթը խաղում էինք, իրանք տեր ենք անում, մեր հատ տանց հայաթը, Լիդա որ գալիս էր, Աղաս պապին էր մեզ դեր կայնում, տանում Աղաս ձոր բերում։ պապին վերջն էր զատի։ Ոնց Մի անգամ երեխեք ջան, ամառ էր, դուրսը նստած, տես մեր մեծ պոպոքի ծառ ունենք, այդ ծառը համար կտրեցին, այնքան սիրուն էր, ու նենց համով պոպոք էր, յուղոտ, շատ համով էր, կիսուրս որ ասում էր, մի հատ ճյուղ կտրենք, կիսուրս ասում էր, չէ, վիզս տապորով կտրենք, բայց ճղին չկպնենք ծառի։ Հիմա արդեն կտրել են, վերացրել են, կիսուրս չկա, էլ վերացրել են Այդ ծառը, մամա ջան, հա, 5 հոգով գրկեինք, չէր գրկվի այս։ Տակը նստած, բանը, դες, ու ամառ էր, ձմերուկ ենք դրել ու կտրել ենք տենց գրիշներ, ես իմ, տենց սաղով նստած ենք տենց սեղանի մոտը։ Ամառ, մեկ էլ ստեղս նենց մռմռաց, ես վայ թե թազա հարց եմ ելել նոր։ Նենց մռմռաց, վայ մամա ջան, էս ինչ էր, էս ինչ էր, ամառ, նենց հա մռմռում, ցավում ա։ Մեկ էլ սենց բլուզկա էր, կոճակներն արձակի, ասում, ամոթը լի չլի, ես բացի տինան կարիճ էս շորիս, էս վերեն, էս պոչը տնգաս, կարիճն ըտեղ, կարիճ գցեց։ Հավար գցին, գրիշ թափ տվեց, էդի գցեց, սատկացրեց կարիճին, հավար գցին, աղասաձայն։ Վայ, որտեղ, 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 տանեմ, շուտ արեք, տանենք հիվանդանոց։ Շատ լավ մարդ էր, աղաս ձաձան, շատ, ընտի, յուրահատուկ մարդ էր։ Աղաս պապին Հա, ինձ էդ շատ սիրում էր, զա, թե բան էր, աղջկա, Լուսոյի, Լուսիկին Որ էդ մենք Բելգիա, Լուսիկենց, Սեդուլեն, Սեդիկեն, իրա, Լուսիկի պապան, Սեդիկի պապին, Արթուր Երիսփոխյան երիցի պապին, Թամադի մեր Իրանք որ գալիս էին, Սլավիկի հարսանիքն էլ, Լուսիկի մեծ աղբոր հարսանիքը մեր տունը արեցինք։ Մենք այդ վախտը տենց մեծ տուն կար, Էվա, շատ մամա մեծ։ ջան, հարևաններով իրար մի տուն էին, էլի։ Այտենց, ասում եմ, հարսանիքը, ամեն ինչը, մեր տունը, ամեն ինչը։ Ես հիշում եմ, մամա ջան, որ հարևանի տունը հարսանիք էին գալի, այդ հյուրերը քնում էին հարևանների տները։ Հա, հա, հա։ Բա ամեն մարդ բաժանում տանում էին, ասենք տանում էին մի 10 հոգի, ամեն մարդ իր տուն, բան։ Լիդայենց տունն էր, հարևան, Լիդայենց տունը, որ հարսանիք եղավ, Գևոյի հարսանիքն էր, իրանց հյուրերից, բանի, այն ակունք ազգագրական խումբ կար։ Հա։ Հարություն Փանոսյանը իրա կնոջ հետ եկան, տարանք մեր տուն, հույր տարան։ Ես հիշում եմ, որ պատմեիք, որ բանա, ինչ էր ուտել։ Հա, գիլասի մուրաբա եմ եփել, մեջը պոպոք եմ դրել։ Էդ կորիզն հանել եմ, մեջը ոնց որ հատար, պոպոքը դնես մեջը։ Հիմա բերեցին, բանը, չայ եմ դրել, մեկ էլ էդ պոպոք մուրաբից եմ բերել, սպիտակ գիլաս էր։ Մեկ էլ հիմա բերանով, զգում եմ, որ ուզում են էդ իմանում եմ կորիզն ա, որ հանեմ։ Հետո որ տեսան, ասում ա, ասում ենք, էսի կորիզ ա, բայց ասում ա, փշրվում ա։ Նոր բան, ասում ա, էս ինչ ա մեջ, ասում եմ, պոպոք ա։ Բա, էս ինչքան համով ա, էս ինչ լավ ա ստացվել վերջը։ Եվ իրոք Էվարտը տենց էր։ Դրա համար ա, բա, էսի հյուրասենյակը լի, տեղաշորը, Հա, բա։ հյուրերի։ Բաժանում էին հարևանները իրար մեջ հյուրերին, տանում էին տները։ Բայց սովորաբար քանի հոգի էին հարսանիքներին։ Ու, շատ են գալի, ուղղակի բան է, դսից եք ասում եղել, աղա։ Եթե մեր հարսանիքը, օրինակ, եթե որ 500 հոգի, այդքան պետք է տեղավորեին։ Չէ, դե, տենց, այն ժամանակ տենց շատ, դսից շատ մարդ չկար։ Քաղաքից են գալի շատ։ Տենց, ասենք, սաղ բարեկամներն լինել, բայց հիմա մեր Բայց էլի տանում էին, բաժանում էին իրար մեջ, հյուրերին տանում էին տները։ Ասենք, կար, այն ժամանակ մեր հետ տանում էին։ Բայց բան ենք։ Հա։ Երեկ Սեդուլին եմ ասում, աղջիկ ջան, Էվարդ որ գալիս էին, էդան պապու տունը, ուրեմն մեր տնով չէ, չէին իջնում այտենց, մեր տնով իրանց աստիճան կար, թորա տնով, այդ աստիճանով իջնում էին իրանց տունը, տեղից էլ հլլում էին, գալիս էին էդմին մեր հայաթով, ամեն ինչ։ Լուսն էլ, Սեդն էլ, վայ, Սեդուլը անտանելի չար էր, իմ իստելի կասեն, չես պատմել։ Չար էր։ Շատ չար։ Հիմա խելոք բազմազավակ մամա է։ Հա։ Հետո բան էր, առանց իրանց ոնց որ սպասիր, հետո պիտի գան էս երեխեքը։ Շատ լավ էր։ Էն աշխատողն ինչ անում, մամա ջան, դե, քեստը փեստը անում, ինչ անում։ Ինչ անում։ Ձեր մի արեք, թող աշխատի նա։ Բա։ Ատես բան է, երեխեք ջան։ Է, ոնց էլ, ինչ ձևի էլ, Համո ջան, հիմա ապրես, ուր էլ գնաս, որ աշխարհի որ ձևն էլ ես, այդ հինը անպայման պիտի վերհիշես, չես կարող Բա, մամա ջան, այդ հիշողությունա, պատմությունա։ Որ ասենք, թե ինչ անես, մեկը պիտի գաս, հին օրերը հիշես, հին Առանց այդ տեղը։ բանը, հինը չես կարող, ասես ջան, պիտի հինը հիշվի անդադ։ Առանց դրա չի լինի։ Էն որ ասում են, ինչ ես տանելու հետդ, ասենք, Համո ջան, երկու բան ես տանում, երկու բան, ուրիշ ոչ մի բան։ Մեկ լավն ես տանում, մեկ վատը։ Էն որ պիտի լավը, լավը, նա լավը տար, ինչի վատը տանես։ Բա, պիտի Որ հետևիցդ լավ բան խոսան, ասեն լավ բան արա, լավը խոսան, ինչի վատ անես, վատը, վատ բանը, անդադ ասեն, ինչ վատ մարդ էր, լավ է, լավ որ մեռավ։ Էտենց չի, ասենք ինչ լավ էր, էլի, օրինակ աղաստաձայն, որ դու զանգիր, ասիր, մամա, աղաստաձայն, ես լացում էի, 90 տարեկան էր, ինչքան էր։ Ես լացում էի, ասում էի, ափսոս, այդ մարդը ոնց կարա մեռնի, ոնց որ Շարլ Ազնավուրը ափսոսում էր, ասում էր, ինչի մեռավ։ Այդպես լավ մարդիկ Ես էլ եմ շատ նեղվել, բա, աղաս պապին։ Ամբողջ մեր մանկությունը իրար հետ, մի հայաթի մեջ։ Բա, իմ պապան էր, որ մահացավ, ամբողջ ոնց որ աշխարհը ասել է, վայ, Գուրգենի պես մարդը ոնց կարա մեռնի։ Շատ, շատ լավ մարդ էր պապաս էլ։ Այտենց էլ ես իմ հիմա։ Բա, մամա ջան։ Այո։ Ողորմի բոլոր իրանցավորներին։ Ողորմի, այո, հիշեցինք այսօր։ Մի փոքր գործ ունեմ ես էլ, մամա ջան։ Եթե կամ, դրանք ինչ ենք անում այսօր։ Գնա արես։ Դե լավ։ Ես կամ դուրս գամ, հա։ Հոպ։ Մամա, մամաս լավ փակում է դուռը ապահով։ Տանք մի հատ հետաքրքիր տեղ գանք ու եթանք մամայիս բուժման հարցերով աչքի։ Սկսում ստեղ անենք։ Էմի, որտե՞ղ ես։ Ներքև է։ Վագոններ։ Հա։ Բայց հարկ երբ ես գալու։ Այս տարի կլինի։ Երևի մի 3 օրից։ Ահա, ստե, տենանք իրար։ Բայց սա հարկը փոշի ալնի։ Դե պիլասոս միացնենք։ Չի օգ։ Դե պիտի լինի, ինչ անենք։ Պիլասոս էլ ունեմ էլի, բայց Ներսից քրֆենք, չես լսի։ Կամոց։ Շատ կամոց։ Տեն ասի սովա փոշի անում, հիմա դե հերիք է էլի։ Այս բաներ։ Շատ հարկեր եմ մնացած շատ դեմեկեմ չի։ Ոչինչ, հիմա դե հիմա շինարարությունա փոշի էլ լինեն, բա ինչ։ Չէ, պիլասոսը ում, հարկեր է պիլասոսը ում անը։ Չի խանգարի։ Դու գործը տարա։ Ես ինչքան կնոպկա սխմող այլ, հա։ Չենք ուզում ասել։ Ստե լավ է ներկել ես, սաղ տեղեր ներկել ես նորմալ, վերը չես ներկել։ Հա, բա ի՞նչ է։ Հա, վերջի հարկն ենք, բա պետք է վերջին եղել։ Հա, ոչ, ձեր հարկը, ձեր հարկը իմը չի եղել։ Վերևից սկսի դու։ Հետո են դաբավի տարել։ Պրեմիա է ստացել ինի։ Հա։ Հասանք, լավ էր։ Դե քեզ լավ աշխատանքային շաբաթ։ Մաքրվել է ստեն, աղա։ Զիբիլ չկա, մաքուր է։ Էնդեղ է զիբիլ շատ։ Հիմնականում բալկոնը ճակատել եմ։ Էս տեղ ես անում, հա։ Էս եմ արել։ Հա։ Այն 6-ը, 9-ը, 12-ը։ Լավ, դրա համար չես թողում ավտոկային էստեղ։ Ես եմ մտածել։ Լավ ես անում, փագի թող ավտոների վնաս չեն, ճիշտ ես անում։ Բա մի պու ջուր բան է, Մինչև բաց ճակատ։ Գիտես ոնց է, մի հատ պու ջուրի կեսքան բան է, որ 8-րդ հարկից ընկնի, դառնում է մեծ քաշ։ Հետո հաճել եմ, վերևից նայես տեսա բացել եմ մեքենաների կայնից։ Բա չէ, տես լավ չէ։ Մեքենայի տերերը պետք է մտածեն, որ իրանց ավտոները։ 17 հարկի սա դռներ խլով ինչ է դնում, որ մի տան։ Բա չէ, տես լավ չէ։ Գնացինք, լավ։ Դե вообще-то պետք է ինձ ավտոյի տերերը մտածեն։ Ես էլ այսքան ժամանակ չեմ կարող ինձ պատերի տակը։ Ինչ ասես եմ երևի ընկնում է։ Վտանգավոր է, բա։ Որ մարդիկ էլ չգցեն, քամին ինչ որ մի բան բերում է ներսից գցում է, որ դռները բաց է ինչ որ տեղ։ Գնացինք։ Աշտարակցիներ, գնացինք Աշտարակ։ Դու ուր ես ուտում։ Որ կանգ Աշտարակի սուպեր։ Սուպերմարկետ ես ուզում դու։ Մենք էլ Աշտարակ։ Հալա տեսեք ուր ենք եթալու ժողովուրդը, հալա արեք տենակ ուր ենք։ Սիդի մա։ Հալա արեք տեսեք ուր ենք եթա։ Այս էլ ինտերնետ պետք չի գա, չէ՞։ Դե որ ապոթիկի դալս։ Հա։ Ավտո։ Քեզ ուղեկցենք սուպերմարկետ, նոր եթանք։ Չվախենաս մենակ։ Անպայման պետք է մի հատ սուպերմարկետ մտնենք։ Կոսի օգտվի տան։ Դե քեզ բարի առավոտ։ Մենք գնացինք։ Ձեզ էլ լավ։ Կբարևես։ Կարգին ճանապարհես, մոտենանք։ Մենք գնացինք։ Քաղաքից էլ գնանք Աշտարակ։ Ով Երևանում այսի կտենա, սկզբից QR կոդով մտեք YouTube և Instagram գրանցվեք և նկարեք։ Բացեցի, պարոն ջան։ Հետևից կգաք մեքենայի, նկարեք, ուղարկեք Instagram-ին, ես կդնեմ YouTube-յան վիդեոների մեջ։ Գնացինք դեպի Աշտարակ։ Маршрут перестроен. Перестроен, перестроен։ Ինքն перестроен։ 21 րոպե ուղղակի։ Ամսի 1-ին, ապրիլի, Օլյա տատիկի ծնունդն է, Վահագ ջան։ Մենք շնորհավորում ենք Օլյա տատիկին ծննդյան առթիվ։ Շնորհավոր լինի։ Նախօրոք ենք ասում, որտեղ այս վիդեոն որ տենա Օլյա տատին, արդեն ամսի 1 անցած կլինի։ Մենք շնորհավորում ենք մինչև ծնունդը, բայց ծնունդից հետո է տենանում առողջություն եւ ամենալավն ու բարին։ Շնորհավոր, շնորհավոր լինի։ Շնորհավոր լինի։ Իսկ մենք շարունակենք ճանապարհը դեպի Աշտարակ։ Ուրեմն ժողովուրդ ջան, այդ մենք, կանաչացել է, կանաչացել է։ Այդ մենք Աշտարակ ինչի համար, այդ մենք, որովհետև մեր Գարսին ուզում էինք տենայինք, ասեց Աշտարակում կլիպ են նկարում, տենց դե ոչ երգիչ, տաղանդավոր երգիչ ինչ կան, երևի կլիպ են նկարում։ Մի հատ շատ սիրուն տեղ։ Եթանք համ տենանք, համ էլ տենանք որտեղ են էդի անում։ Պրոցեսը ամեն իրանց տենանք։ Գարսի Միտոյան, մի տաղանդավոր երգիչ, մի տաղանդավոր մարդ, մի լավ անձնավորություն։ Ամեն եթանք տենանք լի քանի հոգի են, ովքեր են։ Գնանք միասին։ Ելանք դեպի Աշտարակի։ Այսինքն Երևան Գյումրի ճանապարհը ձախից 16 կվարտալ, Բարև աստղին։ Բարև աստղ։ Եվ ոչ միայն, բոլոր կվարտալցիք, պրիվետ։ Կամաց, կամաց կանանչում է տարածքը, հենց սիրուն ալնում ժողովուրդ։ Գարունը շատ սիրուն է էլի։ Այս ծառերն էլ կծաղկեն, ծաղկում կլինի։ Երեկ ծաղկազարդն էր, բոլորի ծաղկազարդը շնորհավոր։ Մտանք Աշտարակ։ Հիմա ճիշտ ասած տեղը չգիտենք ուր ենք, համ Գարսի պատմելով, բացատրելով պետք է գտնենք։ Եվ ինձ թվում է կգտնենք շատ հեշտ, որտեղ հեշտ է։ Առաջին Ես իմ Աշտարակ ժողովրդի են անվանում Աշտարակ, Աշտարակին։ Աշտարակ բան այդի որ վիշկին էլի, որ բարձր տեղ որ կայնում։ Այդպես բարձր բան չեմ տենում ես դեմ։ Ստեղ մեզանից աջ Քրիստի Սերաժի եւ շատ հարազատ բարեկամների հետ լավ քեֆ արինք այդ տան մեջ։ Հիմա առաջին սվետաֆորից աջ ենք անում, մինչև վերջ եթե մենք տենց է ռասկլադը։ Ինձ թվում է ես այդտեղով գնացել եմ դեպի Աշտարակի կենտրոն, ինքը ոնց որ սենց ձոր է, մտնում հելնում ես սարի կողքով, տենց եկեղեցիների մոտով մտնում ես, հասնում ես կենտրոնին։ Իմ կարծիքով այդ ձորի մեջ է այդ սիրուն տեղը։ Մանանգալի Միտոյան project։ Չէ, ինձ դե չի։ Խմ պայմանապասալավորում։ Հա, մենք այդպես գնացել ենք, Այսինքն սենց այդ մակե։ սենց այդ ես ձորակը անցնում ես, հելնում ես, եթե չեմ սխալվում, էլի։ Հույսս դրել եմ հիշողությանս վրա, Վահագ ջան։ Մեկ էլ Աստծո։ Մեկ էլ Աստծո։ Այ մեկ էլ տեսար Աստված։ Մեր հետ էր, մեր հետ էր։ Գնանք միասին հարգելի հայրենակիցներ եւ աշտարակցիներ։ Անցնում ենք այս բարիերը։ Ավտոն ներսից լվացեք, դրսից գործ չունեք։ Շինարարություն ա տես կատարում, դեն բարձրահարկ են սարքում։ Այտենց ահագին պտի սարքեն, որ տես այն եկեղեցին վերևը բլուրի վրա։ Մի հատ էլ այնտեղ այդի։ Դե ուրիշ եկեղեցի է։ Աշտարակի գերեզմանն է։ Վերևը գերեզմաններն է։ Էսի շտապող եղբայրը։ Որ նեղն ընկնենք, զանգենք կարծին, հələ քանի նեղը չենք ընկի։ Որ աստե այս ինչ է։ Օբյեկտ է։ Նոր ջրաղաց։ Նոր ջրաղաց։ Ահա, բարեկ աղբյուրները ելան դերներս Աշտարակի ձոր աջով։ Բանալա, բանանենք, եթանք, խառանենք թոթերը։ Բայց հաստատ սենց պետք է։ Հա։ Կարծես ասես բանը հասնում ենք։ Շնորհակալություն հայտնեց բարեկ եղբայրը։ Սպասում։ Το πρώτο πράγμα που θα κάνεις όταν έρθεις Ελλάδα, το πρώτο πράγμα που θα κάνεις. Να έρθω να σ' αγκαλιάσω. Όχι αυτό, άσε τις αγκαλιασίες αυτά. Για σένα, για τον προσωπικό σου εαυτό, τι θα κάνεις? Με τη Μαρία είσαι. Με τη Μαρία είμαι. Θα έρθω να δω τη Μαρία. Ρε ηλίθιε, για τον εαυτό σου που λες ότι το πρώτο πράγμα που θα κάνω είναι να έρθω να κάνω. Θυμάμαι, έχω πει πολλά αυτές. Վաղ, էսա տես, տեղապես։ Մոստ անցնում ենք ու ձախ։ Αυτό. Μου κάνει με τις τρίκες του συνέχεια. Ես ստե քանի որ սիրում տեղա, Վաղ, ես կուզեի որ ստե ելնի։ Գարսի ավտոն ուր է, էսա։ Լեյզեր։ Գարսի ավտոն։ Նորեն մենք կայանում ենք ստեղ, պես։ Και βέβαια. Всё, հասանք, ժողովուրդ ջան։ Αφού σ' αγκαλιάσω. Վաղ։ Ասա որ հավեսին տեղա չէ։ Արա դե մեր Հայաստանում օբյեկտները շատ լավն են լինի։ Ազատ, հավեսին դուռը փակեցինք, վաղ չէ, բայց ընթանք փակենք մի հատ։ Հիմա համ ման կանք, հավեսներս անենք, համ էլ արանքում տենանք որտեղ են։ Որտեղ է մեր աղբյուրությունը։ Աշտարակի ձորը վաղացնում է, հա։ Դե ձորի մեջ է, բայց դե Աշտարակի ձորում շատ օբյեկտներ կա, բայց վայթեմ օբյեկտ կա, որոնց տենց էլ կոչվում է Աշտարակի ձոր։ Ձորի մեջ ենք։ Stonebridge։ Չէ, լավ, ապես։ Մի բոյով մարդ եմ ելել։ Նայ, նայ, название բան, Stonebridge։ Քարե կամուրջն է, էլի։ Ստե թազա բան ա սարքվում, այ, տարածքին ծանոթանանք, մինչև տղերքին գտնենք։ Ջրի ձենի վրա ենք իթում, ջոգում ես, ասես։ Նայեք այն մատուռը։ Գետերը վարարել են, Վահագն ջան։ Եթանք Գառնի մեր ձորն էլ տենանք շատ ջուր։ Աշտարակի ձորը։ Մտնես էլ չես ելնում։ Լաթող ուռենին կախված մի հրաշք տեսարան։ Հա, Վահագն ջան։ Հա, հեսա գտնենք։ Է որ Վահագ անընդհատ հա նայում ես, նայվում ա, նայում ես, նայվում ա, չես ուզում որ կտրվես, եթաս ներսը տենաս գարսենք ինչ են անում։ Հետո որ այդպես հանգիստ եք ասում, չի կային են շոփորը։ Հավես է, բայց մնամ եթանք տաղանդավոր տղեկին տենանք ինչ են անում ստեղ։ Կգանք մի քիչ սեզոնը բացվի, գանք ստեղ պատկերացնի հավեսին հաց ուտելու տեղ է ստեղ։ Ավելի կանաչ։ Ավելի կանաչ, ավելի հավեսին տեղ է։ Շատ չի լինի, բա։ Դե այն ժամանակ ջուրը շատ չի լինի, հիմա ցն հալա։